Հարգելի հետևողներ, մեր զրուցակիցը Վրեժն է Գասպարյան։ Վրեժին հավանաբար շատերը կհիշեն Տավուշը հանուն հայրենիքի շարժումից։ Վրեժ, այս անգամ ինչ ակնկալիքով եք միացել այս շարժմանը եւ ինչ փոփոխություն եք ուզում տեսնել։ Ես ուզում եմ կոչ անել հայ ժողովրդին, որ միանան ընդդիմադիր կուսակցություններին եւ պայքարեն հանուն հայրենիքի, հանուն մեր Արցախը վերադարձնելու համար։ Պետք է այս թուրք իշխանությունից, թուրք իշխանությանը վռնդենք։ Միայն պայքարով պետք է վռնդենք այս թուրք իշխանությանը, ուրիշ տարբերակ չկա։ Ասում են, որ խաղաղություն են բերել այս իշխանությունները, որ երկար ժամանակ հայերը չեն տեսել։ Հավատում եք, թե ինչ եք կարծում էլ այս խաղաղության հետ կապված, խաղաղության օրակարգերի, հավատում եք, որ նոր իշխանությունը կկարողանա իրավիճակ փոխել ձեռք բերված պայմանավորվածությունների այսպես ֆոնին։ Ոչ, այս ժողովուրդը, հայ ժողովուրդը պետք չէ հավատալ այս թուրք իշխանությանը, որովհետև իրանք ուզում են, այս թուրք իշխանությունը ուզում է թուրքերի հետ ապրել, բայց մենք չենք համաձայնվում ոչ խաղաղությանը, ոչ էլ այս թուրք իշխանությանը միայն պետք է վռնդենք, ուրիշ տարբերակ չկա։ Հասկանալի է ձեր։